Փետրվարի 12-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության վարչության ենթակա տարածքային ստորաբաժանումների հատուկ նշանակության գումարտակի բարեկային ծառայության Երևանի գendի ինչպես եւ պետական պահպանության գլխավոր վարչության ծառայողները մայրաքաղաքի բոլոր վարչական շրջաններում իրականացրել են ուժեղացված ծառայություն։ Միջոցառումների ընթացքում կատարվել են տարատեսակ ստուգումներ այդ թվում տրանսպորտային միջոցների։ Ձեր քաղաքացիների ներողամտություն են հայցում պատճառված անհանգստության համար, բայց միևնույն ժամանակի դեցնենք, որ այդ գարկի գործողություններն իրականացվում են հենց քաղաքացու անվտանգությունն ապահովելու նպատակով։ Տեղեկացնենք, որ մի քանի ժամ տևած ուժեղացված ճարրության ընթացքում հայտնաբերվել են 21 միավոր Սառազենք 19 մահակ, տարբեր տեսակի ատրճանակներ, բացահայտվել է ապորինի թմրաշրջանառության 8 դեպք։ Բացի այդ, ոստիկանության Երևանու և Մաշտոցի բաժինների սպասարկման տարածքերում հայտնաբերվել են ապորինի պահվող հրազեններ։ Մասնավորապես Երևանիում հայտնաբերվել է Կալաշնիկովի ինքնա նաձիկ 53 փամփուշտով եւ วัลտեր մարտական ատրճանակ լիցքավորված 5 փամփուշտով։ Մասշտոցում հայտնաբերվել է գործարանային համարով գալաշնիկովի ինքնաձիգ 60 փամփուշտով։ Ապորինի պահվող հրազենների հայտնաբերման արդիվ հարուցվել են քրիական գործեր։ 4 անձ ձերբակալվել է։ Դժվար չի պատկերացնել, թե հայտնաբերված հրազեններն ինչպիսի վտանգ կարող էին ներկայացնել հենց քաղաքացիների համար։ Ոստիկանությունը բարբերաբար իրականացրել եւ իրականացնելու է նմանատիպ կանխարգելիչ եւ նախականխման միջոց ծառումներ ակնկալում ենք մեր քաղաքացիների աջակցությունը հանրային անվտանգության ապահովման ուղված գործողություններում ցանոցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ հայաստանի հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճրով